ԱՄՆ-նախագահ Ջո Բայդենը հայտարարելով նախագահական մրցապայքարից դուրս գալու իր որոշման մասին ասել է, որ լիովին պաշտպանում է փոխնախագահ Քամալա Հարիսի թեկնածությունը։ Այսօր ուզում եմ իմ լիակատար աջակցությունը հայտնել, որպեսզի նա լինի մեր կուսակցության այս տարվա թեկնածուն։ Դեմոկրատներ, ժամանակն է միավորվել և հաղթել Թրամփին։ Եկեք անենք դա, նշված է Բայդենի հայտարարության մեջ։ Նա նշել է, որ 2020 թվականին իր առաջին որոշումներ ընտրել Քամալա Հարիսին որպես իր փոխնախագահ, և դա իմ կայացրած լավագույն որոշումն է եղել։ Հիշեցնենք, որ Ջո Բայդենը լքում է նախագահական ընտրապայքարը։